Կերամա մարացի ընկերության նորաբաց խանութսրա։ Ավելի քան 2000 քառակուսի մետր ընդարձակ տարածք հանգիստ և ճիշտ ընտրություն կատարելու համար։ 8-ամյա աշխատանքային փորձ ձեր հարմարավետությունն ապահովելու համար։ Նոր, ավելի ընդարձակ, Կերամա մարացի ամենամեծ խանութսրահը Դավիթ Անհախտի 6-ասեյում։ Աչքերը պորտքում երազ, դժվար կարոտ, ծանր երկ, մրմոքում վերկ, ծովացած խելք, ծորուն երկ ու բերանը։ Ամբար անխոս այս բերանին նայելիս մեր տաճարներն ես վերհիշում, անին թափուր գահերից և ծորում նկարծես հոսում կերոնների ջահերի ու սարսափ նկարծես խոսում կորուստների ահերի։ Բարոշ Սևակ, Կոմիտասը։ Այս կիրակի ժողովրդական երգիչ նախագծում Կոմիտասյան երեկո է, իսկ թե ինչպես պետք է ներկայացնեն այդ երգերը, այդ հարցում նրանց կօգնի Լեյլա Սարիբեկյանը։ Ուրախ եմ, որ հիմա իմ առջև նստած են մասնակիցներ, որոնք իսկապես արժանի են այսօր լինելու այս փուլում, և իսկապես արժանի են այն համերգին, որը պիտի լինի, որովհետև այդ համերգը նաև ցույց է տալու ձեր իսկապես հայ երգիչ լինելը, ինչպես եք դուք զգում իսկապես մաքուր, մաքրամաքուր հայ երգը։ Երբ որ ես լսեցի, թե ինչ եք կատարելու, հասկացա, որ մեր մեծն Կոմիտասի հրաշք երգերից եք երգելու, որոնք ինձ համար այնքան նվիրական են, որ ամբողջ իմ կյանքի ընթացքում, եւ որպես երգահան, եւ որպես երգչուհի, այսպես ուղղակի ուղեցույց չեն միայն, այլ իմ ապրելակերպ, այսպես ասեմ, և ես մեծ ցանկություն ունեմ, որ դուք այդ օրը ներկայանաք իսկապես որպես հայ երգիչներ։ Ինչու եմ այդպես ասում, որովհետև ճիշտ է, դուք ժողովրդական երգն եք ուսումնասիրել, բավականին ճանապարհ եք անցել եւ այլն, բայց դուք պիտի հասկանաք, որ այդ ամեն ինչի հիմքում հենց Կոմիտասի այն մեղեդիներն են, որը Կոմիտասը այնքան մեծ էր, որ այսպես ասած, ես միշտ Մաշտոցի հետ եմ համեմատում, կարողացավ մեր երգը վերադարձնել մեզ։ Կոմիտաս ինձ համար են դասական մոտեցումն է, որի ծնվում է մեծ արվեստը, հենց հայկական ժողովրդականի վրա հենված մեծագույն արվեստը, որտեղ իսկապես, եթե դուք վաղը դուրս գաք, մեծ ասպարես, ավելի համաշխարհային ասպարես, և ինչու չէ, ձեզանից ես ակնկալում եմ այդ ամեն ինչը, դուք կարող եք միայն այդպես զարմացնել այն հոգին, այն հայը, որ կա ձեզ մեջ, և այդպիսի զգացողություն աշխարհում որևէ ազգ չունի, սրա վրա մենք պիտի հենվենք ու զարգացնենք մեր երգարվեստը։ Հակառակ դեպքում մենք տանուլ ենք տալու և դառնալու ենք ինչ-որ երգիչներից մեկը, հաջորդը, հասկանում եք, կփորձեմ ծանոթանալ երգացանկի հետ ձեր, և այսպես ավելի մտերմիկ շփվել, և շատ ավելի, ես միշտ ասում եմ, ավելավ մեկ անգամ ցույց տալ, քան հազար անգամ լսել։ Կուզեի իմանալ Գրիգորից, ի՞նչ ես երգելու, Գրիգոր ջան։ Գարունա ձուն արել։ Ես կուզեի, որ մի հատված ուղակի մի հատ լսեի, Գրիգոր ջան, մի հատված, կարելի է։ Գեղեցիկ է, իհարկե հիմա շատ դժվար է, նաև դուք նստած եք, ես գիտեմ նստած շատ դժվար է երգել, ես ուղղակի այդ ես կուզեի, որ դարդն ու լույս, այսպես կոպիտ եմ ասում, իրար խառնված լինի, որովհետև սիրո մեջ այդ լույսը կա, բոլորի դա վերաբերվում, որովհետև Կոմիտասի յուրաքանչյուր, մոտավորապես ծերագիրը գիտեմ, յուրաքանչյուր դրա մեջ այդ լույսը կա, այսինքն երբ ցավն ու լույսը արևը խառնվում են իրար, այսպես բնությամբ եմ փորձում էլի նկարագրել։ Ես ձեզ հիմա չեմ ուզում ասել, որ տեխնիկապես դրանք ոնց երգեք, ես ուզում եմ ձեզ ճիշտ մոտեցումը ցույց տալ, և իհարկե, այստեղ շատ մեծ նշանակություն ունի շնչառությունը, որտեղ եք դուք շունչը վերցնում, հա։ Արունա ձունա
հունապ։ Ես փորձում եմ ավելի, այսպես ասեցա, երգչական դպրոցը դնել ավելի հոգեկան ճիշտ վիճակի վրա։ Ես գիտեմ, որ դուք հորովել եք երգելու։ Ես ուզում եմ աշխատանքային երգերի հետ կապված կոմիտե ասել, որ դա երևի աշխարհում միակ տեսակը, որ կա հայկական երգարվեստում, կոմիտասի ստեղծած աշխատանքային երգեր, իմ համար, այսպես ասեմ, քանի որ ես խմբավար եմ եւ նաեւ այդ գործերը շատ ավելի մանրակրկիտ եմ ուսումնասիրել, ինձ համար եւ երբ որ իմ խումբը երգում էր ելը, ելը, այսինքն այս մոտեցումը, երբ որ վարվարարան երգում են երեխեք, ես միշտ ուզում եմ մտնել գյուղացու վիճակի մեջ եւ այն ժամանակաշրջանը, երբ որ գյուղացին այդ ծանր աշխատանքի միջոցով այսպես մի փոքր հացի կտոր կարողան մեր միայն աշխատել, եթե չլինի այդ անասունը, որ իր համար այդ մի կտոր հացը երեխաների, ինչ տանջանքներով, ինչ չարչարանքով, այսինքն այդ մի կտոր հացը ձեռք բերվում եւ հանկարծ այդ տաժանակիր աշխատանքից այդ խեղճ եզոն ընկնում է եւ չի կարողանում, ես միշտ այդ շատ պատկերավոր եմ, պատմում եմ ուղղակի այդ երեխեքին, այդ գյուղացու, ընդհանրապես հայ մարդու կերպարի, թե ինչպես է նա ամեն ինչի պատրաստ միայն իր երեխային, իր ընտանիքին հասցնի, կերակրի եւ այլն, ու այդ դարդը, որ խնդրում է, ու այն հայ մարդը, որը իսկապես ինչի են հասցում, քարից հաց քամող, այդ կերպարի մասին եմ դուք ուզում երգեք։ Ես մի հատված կուզեի մի հատ երեխեք լսել։ Սուրեն ջան, օրինակ մոտավորապես, երբ որ ենթադրենք դու ես երգում, քո տոնայնությունից մոտավորապես ոնց կզգաս։ Հոլարա եզո Շնորհակալություն, գեղեցիկ է, բայց բացի այն, որ գեղեցիկ է, ես ուզում եմ այդ խնդրանքը, այդ որովհետև դա չի կարող լինի, համ խնդրում ես, համ աղաչում ես, համ հրամայում ես, համ որովհետև դու գիտես, որ քո ընտանիքը դրա կարիք, այդ մի կտոր հացի կարիքը ունի, եւ այդ խնդրանքը, այդ գութաներգի, այդ զգացողությունը աշխատավոր մարդու, գյուղացու, այդ եւ արժանապատիվ աշխատանքը, Հոլարա եզո չան աղբե չան։ Այսինքն ես այդ խնդրանքը, աղաչանքը, հրամայականը, ես ուզում եմ, որ ոչ թե դուք ձայն ցույց տաք ստեղ, օրինակ մեր նախորդ նախագծի երեխեքի մոտ բավականին է, որ փշաքաղվում էին, երբ որ երգում էին, ես կարծում եմ, որ դուք կարող ուժեք, ես տեսնում եմ, որ դուք շատ կարող ուժեք, եւ ես ուզում եմ մի քիչ էլ նորովի հնչի այս անգամ այս երգը բոլորիդ մոտ, եւ ես խնդրում եմ անպայման այդ հնչերանգը մեջը դնել, լավ։ Գրիգոր ջան, ինչ դու ո՞ր մասն ես երգում, խնդրեմ մի փոքր հատված։ Կապեմ ռթնչում, շատ-շատ ազդեցի կա։ Քո մասն էլ երգի, լե Դավիթ ջան։ Նստած մի քիչ դժվար է երգելը, արդեն ինչ որտեղ քո մոտ էս, նաև էս մասում այդ խնդրանքը, այդ աղաչանքը, այդ անպայման դա պիտի լինի, այսինքն տես արդեն ձայնիդ մեջ այդ կար արդեն, իսկապես երեք տղաներդ դուք ինձ համար ուղղակի ամեն մեկդ մի գույն եք, ես ուզում եմ այդ կոմիտասի օրը այդ գույները տեսնել տարբեր երանգների, տարբեր վիճակների մեջ, ես կարծում եմ, որ դուք կարող եք։ Սուրեն ջան, դու ինչ ես երգում։ Հովարը սար։ Մի փոքր հատված կարելի՞ է։ Հովարը
Հոլանդությունը ճիշտ է ներողություն։ Մի փոքր վերևից, ավելի, որպեսզի հնչի ձայնը։ Հովարեք սարե ջան, հովարեք իմ դարդի դարմանարեք։ Շնորհակալություն Սուրեն ջան, ուրեմն շատ է երգվել ընդհանրապես էստրադային երգիչները եւ այլ եւ այլ ամեն մեկ ինչ որ յուրովի։ Հիմա դուք պետքա ձերը դնեք այս երգի մեջ ամենայն անկեղծությամբ եւ ամենայն, ես կարծում եմ դու մի հատ էլ պիտի մտածես այսօր գիշերը պարկելուց առաջ, իսկապես դարդի դարմանանող այդ հովը, որ քալիսավրից ընդանցնում է, ça արդեն հուշում է, որ ցայնդ արդեն պիտի այդ երանգը ունենա, հովարեք սարե ջան, իմ դարմանարեք, չէ, հետո կարող ես էստեղ բացվել, սարերով չեն անում, մի հատ էլ ասա, սարերով չեն անում, այսինքն դու կարող ես քո, չէ որ երբ որ մենք մենակ ենք, մենք չենք ասում հովարեք սարե, մենք ասում ենք հովարեք սարե ջան, մենք մեր մեջ ենք, չի անցնում, երբ որ մենք մեր հետ ենք մնում, ես ուզում եմ որ այդ օրը դուք մենակ մնաք ձեր ներսի զգացմունքների հետ, ես ուզում եմ որ այս անգամ այն, որ այերը, չգիտեմ ինչը, շատ ներս տանես ցայնդ։ Տես, դու երգեցիր, չէ՞, գեղեցիկ էր, իմ դարդի դար, բայց ես երգեցի շատ ավելի փոքրիկ ձայնով, բայց երգեցի իմ դարդի, իմ մեջինի համար, որպեսի յուրաքանչյուր նստած մարդ ընդեղ հասկանա, որ ինքն էլ ունի այդ դարդից մի կտոր, ունի ինքն իրան էլ վերաբերվում այդ ամեն ինչը, դու ընդեղ բացվելու տեղ ունես, չէ, ամպեր ամպեր մի ծովա, հետո գալիս է, արար անձև թափեք զովարեք, այ այս շատ կարևոր փիլիսոփայություն աստեղ գալիս, ու ես կուզեի որ մի շնչով երգես, եթե հնարավոր, քեշ մարդու օրարևը սև հողի տակով հար, այդ վատ մարդիկ, որոնք մտնում են մարդկանց ճակատագրի մեջ եւ իրենց չարությունը թողնում են մարդու ճակատագրի մեջ, այ այս շատ պիտի այդ քո պիանոյի մեջ, ներսի պիանոյի մեջ այնքան պիտի, ես խնդրում եմ, երբ որ դու այսօր կպարկես քնելու, ամբողջ այդ կարծես թե մենք իրար հետ ենք եւ իրար հետ զրուցում ենք եւ մի քանի անգամ երգը մեջովը տանց կարողա, Դավիթ ջան, դու երգում ես Անտոնի, մի փոքր հատված կարող եմ լսել, սիրտս կալցում, Դավիթ ջան, ուրեմն ես ուզում եմ որ դու երևի թե տեսած կլինես ֆիլմեր կան, չգիտեմ, հատկապես մենք մեր զոհերի հիշատակի
Եվս մեկ տարելի անցանք և ինչ-որտեղ ինչ-որ իմի ենք բերում մեր տեսակի հետ կապված, մեր անելիքի հետ կապված ապագայի, որ որն է մեր հաղթաթուղթը, ասենց ասեմ, հայ երգը են մեծ հզոր, կարևորագույն ուժերից մեկն է, որը մեր տեսակը պիտի պահի և այստեղ դու պիտի կարողանաս ոչ թե միայն երգել, այլ ամբողջացնել ոնց որ հայ պատմությունը, այսպես ասեմ, ասկիզբը մի հատ էլ որ սկսես, իհարկե հնչերանգն եմ ուզում հասկանամ. Ես ուզում եմ, որ ավելի շատ այդ պատկերը գա, այդ մեր որբացած բները գան մեր աչքի առաջ։ Ես ուզում եմ, որ այդ հոգու և այդ որբացած բների, տների, այդ ամբողջ այդ պատմությունը վերապրես այդ երգելուց և այսքան այս հոգեկերտվածքով դու զգաս բեմ։ Ոչ թե ուղակի, որ դու գեղեցիկ պիտի երգես, ոչ, չեմ ուզում, այդ անցել ենք, այդ արդեն գիտենք դու ինչի ես ընդունակ եվ այլ եվ այլ։ Տիրուհի սիրունիկս, գեղեցկույս։ Երկում կրունք։ Ահա, բարդ խնդիր է։ Դու հասկանում ես երգի ինչի մասինը, մենք միշտ երբ որ գնում ենք, միշտ վերադարձի հույս ունենք և կռունկի միջոցով շատ վառ արտահայտվում է մեր ճակատագրով հայի բախտը, որը սփռված է ամբողջ աշխարհով մեկ և յուրաքանչյուր հայի մեջ կարծում եմ այդ երազ երկիրը, որ մենք ունենք, դրախտային ծովիցով Հայաստանի կերպարը, երազանքը միշտ կա։ Եվ ես կարծում եմ, որ այդ զգացողությունը վերադարձի և որ յուրաքանչյուր հայ երազում է ապրել են հողի վրա, որտեղ ինքն իրեն զգում է հենց ճիշտ արմատի ու բնի մեջ, որտեղ եվ որ ծառը կտրում ես, հանում ես իր արմատից և արհեստական աճեցնում ես ինչ-որտեղ, միևնույն է, նա իրեն ճիշտ չի զգում այնտեղ։ Այն զգացողությունը, որ յուրաքանչյուր հայ մարդու մեջ ուզում ես տեսնել քո երկրի, քո հողի, քո արմատի կարոտը, բույրը, մեր աշխարհեն խաբրիկ մչունիս, այս կացողություն եմ ուզում ունենաս։ Որ տոնայնությունից է իր երգում, որ քեզ ավելի այս զգացողությունը Արայեմ ձայնիտ կրուկ մեր աշխարեն խաբրիկ մաչյուրի։ Ես ուզում եմ, որ դու այդ թրիչքը, այդ անձնավորված, հա, այստեղ բեն կրունկը, բայց դու պատկերացրու, որ քեզ տեղափոխել էր, քո կամքին հակառակ, հա, այդ զգացողությամբ երգի։ Եվ դու այնքան կարոտ ու հավատ ունես քո մեջ, քո արմատի նկատմամբ, այդ հավատով ու այդ զգացողությամբ խթրում եմ այդ երգը երգի։ Ես այսպես պարզ բաներ եմ ձեզ ասում, թվում է, թե բոլորս գիտենք սրա մասին, բոլորս հասկանում ենք սրա մասին, բայց հաճախ մենք այսպես փորձում ենք ավելի հեշտին գնալ, ավելի մակերեսային ամեն ինչը, սա այդ դեպքը չի, սա պիտի մենք իսկապես շատ խորքային ու շատ հավատքով։ Ես ուզում եմ այդ օրը բոլորը դուրս գաք շատ հավատքով բեմ, որովհետև
մենք պարտք ենք մեր կոմիտաս վարդապետի առաջ, մենք պարտք ենք, դուք այսպես ասած այն զինվորներն եք, հա, այսպես ասեմ, որը հայ երգարվեստը պահելու է այս մաքրությամբ, այս հավատքով, ժողովուրդը այսքան սիրում է այս ծրագիրը, որովհետև ձեր վրա հույս է դնում, ձեր հավատում է ձեզ, անձամբ ձեզ, բոլորիդ, անհատապես, հավատում է, որ դուք հատկապես Գյուրքում ապրող հայերը, երբ որ տեսնում են ձեզ, լսում են ձեր երգը, լսում են ձեր այդ կարոտը, այդ բույրը, շունչը ձեզանից են առնում։ Ես ուզում եմ ձեզ մաղթել հաջողություն, ես ուզում եմ, որ դուք իսկապես բեմ դուրս գալուց առաջ հավատակ, հավատակ այն երգին, ինչի մասին դուք երգում եք, հավատակ ձեր էությանը ձեր մեջին, այդ ամեն ինչը տակ հոգու մեջ, կենտրոնացեք սրտի մեջ ու փաշխեք ժողովրդին։ Մասնակիցներին միայն մնում է հասկանալ և զգալ կոմիտասյան երգերը, իսկ մենք կհանդիպենք կիրակի, նույն ժամին նույն տեղում, Շանթի եթերում։